Ditek, aracina li kamerikai herusta contenta. Bajanorta grevek, aracina li kamerikai YouTube analikin. First Channel America. Երկերկոցում 5-րդ մրցույթային օրն է։ Այսօր ելույթ կունենան 10 նոր մասնակից։ Փուլը կոչվում է «Ընտրում ենք նոր ձայներ»։ 4 մրցույթային օրերի ընթացքում երկոց ցուցակն ունի 20 անուն։ Բարի երեկո, բարի գալուստ, երկերկոց նոր ձայներ համահայկական մրցույթ։ Բարի երեկո, 5-րդ մրցույթային օրն է և մենք հատել ենք հասարակածը։ 40 մասնակցից ժյուրին ընտրել է 20-ին, իսկ առաջիկա շաբաթների ընթացքում մենք կլսենք 40 նոր ձայն։ Այնպես որ զինվեք համբերությամբ, հետևեք մեր նախագծին և բացահայտեք նոր անուններ և նոր ձայններ։ Ողջունեք երկերկոց հեռուստանախագծի հեղինակ և վարող դերասան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Խորեն Լևոնյան։ Խորեն, ինչ խորհուրդ կտաք մեր նոր մասնակիցներին։ Ես ցանկանում եմ, որ նրանք մի քիչ ավելի պատասխանատու վերաբերվեն այն գործին, որ անում են։ Ես անընդհատ նախ անցած հաղորդումներին խոսում ենք, որ դե լարվածությունը մեծ է, միշտ է լարվածությունը լինելու է, կյանքի տարբեր դրվագներում անընդհատ մեծ լարվածություն կա, անընդհատ պետք է սխալվենք, անընդհատ պետք է լարվենք, չկարողանանք ինքնաարտահայտվել, չէ։ Ես ուզում եմ, որ նրանք ճիշտ ինքնաարտահայտվեն, բացահայտեն իրենց, հաճույք ստանան այս բեմից, այս երաժշտախմբից, այս նկարահանումից, որովհետև սա շատ-շատ մարդ նայելու են ու իրենց համար, շատերի համար գուցե ինչ-որ նոր էտապ լինի կյանքի, և այդ ամենը գիտակցելով կանգնեն այստեղ և հասկանան ինչ են երգում։ Խորհուրդը ստացվեց։ Իհարկե, խորհուրդ մաղթանք, Խորեն Լևոնյան։ Ողջունեք, Սոնա Ռուբենյան, արտիստով կարողանում է հուզվել հանդիսատեսին առաջիկա իսկ նոտաներից, Սոնա։ Սոնա, ինչ ակնկալիքներ ունեք կամ ինչ ձայն ուզեիք լսել, որ դեռ չեք լսել։ Նախ ողջունում եմ բոլորիդ, շնորհավորում եմ մեզ բոլորիս 5-րդ մրցութային օրվա կապակցությամբ, արդեն բավականին երկար ճանապարհ անցանք, դեռ ունենք անցնելու, բայց չեմ կարծում, որ քիչ էր այն, ինչ որ անցանք։ Ուզում եմ հայտնվի այնպիսի ձայն, որը որ կգերի թե այստեղ նստած հանդիսատեսին, իսկ մենք հանդիսատեսի շարքերում ենք, թե հանդիսատեսին, թե էկրանից այն կողմ գտնվող հեռուստադիտողին, կգերի նրանց, կմտնի նրանց սիրտը ու կհամոզի, որ ինքն է հենց այն ձայնը, որի կարիքը մենք ունեինք։ Սոնա Ռուբենյան։ Գործիքավորող, երաժշտական պրոդյուսեր և երգահան Արա Թորոսյան։ Ողջունում ենք և ձեզ էլ նույն հարցը պետք է տամ, ինչ խորհուրդ կտաք մասնակիցներին կամ ինչ կավելացնեք այն ամենին, ինչն ասաց Խորենը։ Ողջույն բոլորին, դե ոնց որ անցյալ անգամ ցանկացա, որ ավելի շուտ ես խորհուրդ տվեցի մեր մասնակիցներին հիմնովին վերանայեն և հիմնատակը տեսնեն այն երգերի, որոնք որ իրենք կատարում են, ուսումնասիրեն բոլոր ամբողջ երգ, բոլոր պատմությունը երգի ամբողջովին, ու քանի դեռ ուշ չի նոր եկած մասնակիցներին, ցանկանամ, որ շատ չհուզվեն և չհուսահատվեն, ամենակարևորը, որովհետև սա էտապ է, ինչ-որ գնահատական տալու, իրենց տալիս են ավելի փորձառու մարդիկ, գնահատական իրենց անցած երաժշտական, իրենց կյանքի համար երաժշտական, ինչև է չհուսահատվեն, ամենակարևորը, որովհետև այս գնահատականներից կամ այս եզրակացություններից կարծիքից չի, որ պետք է կազմավորվի իրենց ամբողջ ստեղծագործական ճանապարհը, թող մենք ավելի շատ իրենց օգտակար լինենք, մտածեմ, որ մենք օգուտ ենք տալիս իրենց որոշակի բաց թողումները նկատելով և մատնանշելով, հետքան բան, և ողջունեմ առիթի դեպքում նորից մեր երաժիշտներին։ Շնորհակալություն։
Երկերկոց նոր ձայներ հեռուստամրցույթի 5-րդ թողարկումն է եւ մենք ունկնդրելու ենք 12 ծանոթանալու ենք 10 նոր երգչի հետ։ Եվ իհարկե, ինչպես նշեց Արա Թորոսյանը, ողջունեք Երկերկոց նվագախումբ Կարեն Անանյանի ղեկավարությամբ։ Դե ինչ, մենք սկսում ենք։ Գնացինք։ Բարև ձեզ, ես Շուշանիկ Թալասյանն եմ, քաղաք Էջմիածնից, 23 տարեկան։ Ավարտել եմ Երևանի Էստրադային և Ջազային Արվեստի Պետական Քոլեջը, Էստրադային Վոկալ Բաժինը, այնուհետև ավարտել եմ Մանկավարժական Համալսարանի Երաժշտական Կրթություն Բաժինը։ Զբաղվում եմ երգով, մանկուց երգում եմ, շատ սիրում եմ երգել, երաժշտական ասպարեզը շատ է ինձ դուր գալիս։ Իմ կյանքը լծված է երգ-երաժշտությամբ և թատրոնով։ Երկրորդ մասնակցությամբ նաև դերասանուհի եմ, աշխատում եմ Էջմիածնի Մաչանենց թատրոնում որպես դերասանուհի, ունեմ նաև աշակերտներ, դասավանդում եմ վոկալ, նախագծին մասնակցելը ինձ շատ մեծ բան կտա, հենց մեկը այն երազանքը, որ ես ունեի, երազանք երգել երգերկոցի բեմում։ Կփորձեմ երազանքներս իրականացնել հանրայինի բեմում, շատ սիրում եմ TV-ին, սկսենք հանրայինից, որ հանրայինում միշտ ուզեցել եմ, ինչ-որ գործունեություն ունենամ հանրայինում։ Ու կարծում եմ կստացվի։ Ողջույն, բարև ձեզ։ Այսօրվա առաջին մասնակիցն եք։ Այո։ Դա թեթևացնում է պատրաստվելու համար, թե ոչ։ Ինչ-որ չափով լարվածություն զգում եմ, ինչ-որ չափով թեթևություն եմ զգում, էմոցիաներս շատ խառն են։ Իսկ արդեն հասրել եք մյուս մասնակիցների հետ ծանոթանալ։ Ահա, իհարկե, փորձերից էլ, հիմա էլ։ Եվ ժպիտը ենթադրում է, որ շատ լավ հարաբերությունների մեջ է։ Իհարկե, շատ լավ։ Այսինքն միմիայն վայելելու եք ձեր այսօրվա ելույթը։ Միմիայն, իհարկե, միայն լավ ելույթ ունենանք։ Հրաշալի է։ Հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Հոգին, որտեւ էր առնի կրկի ճախրի, որ կյանքի անձրևից չտխրի, քեզ ընտրել է սիրտը ջեր, որ ճամփես հալվի շնչով քո մեջ, որ հավերժ քո սրտին ես սուլվել, սերա իմ հոգուով կյան է հուզել, այսպիսի սեր եմ ես, միշտ արթուն երազել. Շուշանիկի մրցակիցը Սուզաննա Ֆանյանն է, ծանոթանանք նրա հետ։ Բարև ձեզ, ես Սուզաննան եմ Ֆանյան, 21 տարեկան եմ, Կոտայք մարզ, քաղաք Չարենցավանից եմ, սովորել եմ Երկի պետական թատրոնում, այս տարի ավարտել եմ, այժմ աշխատում եմ։ Այս պահին երաժշտությամբ չեմ աշխատում, բայց կարծում եմ մոտ ապագայում արդեն ես իմ բենդով ելույթ կունենամ։ Կարծում եմ երաժշտական տաղանդը ինձ փոխանցվել է իմ մայրիկից եւ տատիկից, նրանք տանը իմ փոքրիկ թաքնված տաղանդներն են եւ նրանց շնորհիվ որ այսօր այստեղ եմ, նրանք են ինձ դրդել այդ քայլերին, որ ես գրանցվեմ նախագծում եւ կամ
Այս նախագիծը ինձ եւ ինձ նման երիտասարդներին մեծ հնարավորություն է տալիս երգել մեծ բեմից եւ երաժշտության միջոցով փոխանցել մեր խոսքը, եւ ես շատ-շատ ուրախ եմ, որ այս շանսը ունեմ եւ այս պահին ելույթ եմ ունենալու։ Սուզաննա ջան, ողջույն, ողջույն, ինչ երգ եք կատարելու։ Սուսաննա Պետրոսյան, գիտես ես կգամ։ Իսկ ինչ եք կարծում, որն է ձեր ձայնի ուժեղ կողմը։ Կարծում եմ իմ վստահությունն է այս պահին, որովհետև ես շատ լարված եմ, բայց նաև վստահ եմ, որ շատ լավ ելույթ կունենամ, ու կարևորը, որ ես ինքս իմ ելույթը հավանեմ։ Հրաշալի է։ Այո, մեր ժյուրիները եւս նշում են, որ հուզումը բնական է, բայց պետք է կարողանանք հաղթարել։ Ես էլ մաղթում եմ, որ կարողանաք այն պիսի չափաբաժնով հուզվեք, որ միայն օգնի։ Շնորհակալ եմ շատ։ Հաջողություն։ Ես մարակոտ աղջիկն եմ, ես հարազատ քրիկն եմ, շատ կարևոր թուլ եմ հայրակյանքում, ես էլ իրպես լարված եմ հիմա ու շատ կարևոր է, որ այսօր իրակողքին լինեմ։ Շատ լավ, վաո։ Բայց երևի մենք ավելի շատ լարված ենք, քան ինքը էմոցիոնալ էր։ Ժյուրի կարծիքները լսելուց առաջ մեզ պարտադիր պետք է միանա Շուշանիկը, Շուշանիկը։ Շուշանիկ եւ Սուզան։ Կարծիքներ։ Խորեն։ Ես մեծ հաճույքով ունկնդրեցի երկուսիդ էլ, շատ շնորհակալ եմ կատարման համար, երկուսիդ էլ շատ հետաքրքիր եք, բայց Սուզաննա ջան, մի քիչ ոնց որ չհասցրեցինք ունկնդրել քո վոկալային տվյալները, բայց մնացածը շատ լավ էր, թե քո արտիստիզմը, թե շարժումը, ոնց երկես պահում բեմի վրա, երկելը, զգալը, երաժշտությունը շատ լավ էր։ Ինչը կար, օրինակ Շուշանիկի մոտ, Շուշանիկ ապրես, երկուսը էլ շատ հավանեցի։ Կորենը հավանեց երկուսին էլ, Սոնա Ռուբենյան, խնդրեմ Սոնա։ Ողջունում եմ ձեզ, շնորհավորում եմ ձեզ, բացեցի համերգային մասը, որովհետև սա նաև բացի մրցութային մրցույթ լինելուց, մեզ համար նաև համերգ է, նստում ենք ու վայելում ենք ձեր կատարումները։ Շուշանիկ ջան, երկուսդ էլ շատ գեղեցիկ եք ասեմ, շատ գեղեցիկ բեմական կերպարով եք հանդիսացել, ձեր յուրաքանչյուրիդ երգին համահունչ։ Շուշանիկ ջան, հենց բարձրացար բեմ, ինձ առաջինը գրավեց քո աչքերի խորությունն ու գեղեցկությունը, ես չեմ կարող դա չասեմ։ Շնորհակալություն շատ։ Այո։ Շատ հետաքրքիր ռեգիստրում է ձայնդ, դա առանձնահատկություն է, որը դու ունես, ու երբ որ սկսվեց երգը, ինձ թվաց տոնայնությունը ցածր է, բայց դու կարողացար այդ ներքևի նոտաները վերցնել ու ձայնդ, այսինքն թույլ է քեզ տալիս այդ ամեն ինչը անել։
Իսկ վերջում դուրս եկավ շատ այդ խզոցը, որը որ շատ գեղեցիկ ինչ-որ մի խորհրդավոր բան էր հաղորդում քո ձայնին, եթե դա ժամանակավոր հիվանդության արդյունք չի, եթե դա քո ձայնի առանձնահատկությունն է, ապա շատ-շատ գեղեցիկ էր, ինձ շատ դուր եկավ. Սուզաննա ջան, քո կատարումն էլ էր շատ լավը, ուղղակի ինձ թվաց, որ երգը կամ երգն է մեծ դիապազոնով, որ սկզբում քեզ ավելի դժվար էր ներքևները երգել, կրկներքին անցնելուց դու բացվեցիր, բայց արդեն ուշ էր երգի մեջ, որովհետև դու միայն կարողացար քեզ դրսևորել կրկներքի մի հատվածում, իսկ ամբողջ երգի կեսը, որը որ տան հատվածներ, դու տանջվում էիր, որովհետև տոնայնությունը քեզ անհամապատասխան էր, կամ կամ երգի դիապազոնն էր ուղղակի շատ մեծ. Բայց ինձ թվում է, երկուսդ էլ ձեր առջև դրված խնդիրը լուծեցիք. Շնորհավոր. Շնորհակալություն. Բա, Արա Թորոսյան, խնդրեմ. Շնորհակալ եմ. Շնորհավորում եմ մեր առաջի զույգին, Շուշանիկին, Սյուզաննային. Սկսենք նրանից, որ Շուշանիկ ջան, երգի առանձնահատկությունն էր քո, որ դու պետք է սկսեիր ներքևից, դա Անի Քրիստի այդ ես երգը ինքը տենց ա, որ երբ որ ներքևում սկսում ես, հաստատ գիտես, որ հետո պետք ինչ-որ վերևներ գնա, արդեն երաժիշտները ճանաչում են այդ առանձնահատկությունը, ուրեմն գիտեն, որ հեսա վերևներն է լինելու, ելույթը հետաքրքիր էր, հետաքրքիր կառուցել էիր, վատ չէր, ուղղակի ինձ մի քիչ դուր չեկավ քո ռիթմիկ պատկերացումը, դու առաջ էիր գնում, այս երգը պետք է երգել ոչ թե առաջ վազելով, դու ուշադիր լսում էիր օրկեստրին, այսինքն, հա, այսինքն միշտ հիմնվիր հարվածային գործիքների վրա, ռիթմը, տոնայնությունը հենվիր ցածր ռեգիստրների վրա, որ դու կարողանաս ճիշտ երգես, ու առաջ, երբ որ դու վազում ես առաջ, ու երգն էլ ունի ակցենտավորումներ, կես համար, չէ, տենց բան կա ակցենտավորում, կարող բարերս խալի շեցի, մի խոսքով հիմնվել դրա վրա, ինքը տպավորությունը փչացնում է, երբ որ դու, երբ որ ճիշտ չես բանանում, ամեն դեպքում շնորհակալություն ելույթի համար. Սուզաննա ջան, Սուզաննա ջան, քո, քեզ տալիս եմ քո հենց հարցը, դու ոնց ես կարծում, քո ելույթը ոնց ստացվեց? Ինչպես նշեց Սոնա Ռուբենյանը, այո, ինձ համար մի քիչ տոնայնությունը ցածր էր, եւ ես ինձ իրոք կարողացա դրսևորել միայն կրկներքի հատվածում, կարծում եմ այդքան մասը լավ հաստատեց, հա, չէ՞։ Այսինքն ընդհանուր առմամբ գոհ ես, բայց միջևերջ գոհ չես, հա, իսկ երգն էլ դու հասկացար, ինքը բարդ երգ էր, կրկներքում օրինակ ես նկատեցի դու շունչը դել կտրվեց, շունչի խնդիր էր, շունչի խնդիր, սխալ կառուցել էր, մի պահ երևի ստաց շունչը չերիքեց, տենց բան եղավ, մի քիչ անհետաքրքրացրեց այդ պահը, ու դա երևի հուզմունքն էլ էր դրան գումարվել այդ ամեն ինչը, ամեն դեպքում քո ելույթն էլ ինձ դուր եկավ, շնորհակալություն ձեզ երկուսիդ. Շուշանիկ և Սուզաննա, ով է անցնելու հաջորդ փուլ, Հորեն, ով է անցնելու, այս հենց առաջի կատարումներ, առաջի զույգն է մրցութային և կարծում եմ այս պահի դրությամբ ինձ համար մի քիչ հարավելություն ունեցավ. Շուշանիկը, Շուշանիկին ընտրեց Խորենը, Սոնա Ռուբենյան. Ես էլ կընտրեմ Շուշանիկին. Շուշանիկը արդեն հաջորդ փուլում է, ամենայն դեպս լսենք նաև Արա Թորոսյանի կարծիքը, ընտրեմ Արա. Ես արդեն ասեցի Շուշանիկ ջան քո թերությունները, որը որ ինչ-որ շտկվող ուղղություն է, պետք է աշխատել դրա վրա անպայման, այլապես դժվարություններ են լինելու, բայց դա իմ կարծիքով պատճառ թող չհանդիսանա հետագայում քեզ չտեսնելու նախագծում. Սուզաննա ջան, շնորհավորում եմ քեզ նորից մասնակցելու համար, շնորհակալություն քո ելույթի համար. Shut up, Alicia.
Սա ինձ համար պարտություն չի, այլ նոր հնարավորություն, ես այստեղ ինձ պարզեցի, նախ ինչքան ես կարողանամ ինձ ցույց տալ իմ արտիստիկությունը եւ այլն, ես կարծում եմ, որ ես դեռ շատ բաների կհասնեմ եւ ձեզ անչափ շնորհակալ եմ, որ այսպիսի հնարավորությունից ընձեռնեցիք պրոֆեսիոնալ թիմի հետ աշխատելու։ Մերսի շատ։ Ընդհանրապես չեմ տխրել, իհարկե տխրելու առիթ կա, բայց ես այդքան չեմ տխրել, ես պատրաստ եի եւ լավին եւ վատին։ Երկերկոցի ինձ տվեց հնարավորություն աշխատելու պրոֆեսիոնալ անձնակազմի հետ ու որոշակի գիտելիքներ, որը ես հետագայում իմ համար կօգտագործեմ։ Ես Մերի Ստեփանյանն եմ, 20 տարեկան, քաղաք Երևանից։ Ավարտել եմ Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական պետական քոլեջը, էստրադային վոկալ բաժինը։ Այժմ սովորում եմ Երևանի թատրոն և կինոյի պետական ինստիտուտի դերասանական արվեստ բաժնում։ Երաժշտությունը միշտ եղել է իմ անբաժան մասնիկը, դպրոցում դեռ մասնակցում էի տարբեր միջոցառումների, երաժշտական խմբակներ եմ հաճախել եւ մշտապես փորձել եմ համատեղել երկու մասնագիտությունները։ Երկերկոց նախագծին մշտապես հետևել եմ, երբ սովորում էի քոլեջում, մեր երգչախումբը այստեղ ելույթ է ունեցել։ Մենք դեռ նոր էինք սովորում երգչախումբին, դեռ կծված չէինք եւ ես շատ խորը ակնածանքով նայում էի ու երազում, որ գուցե մի օր ես էլ կարողանամ այս բեմում ելույթ ունենալ և գիտակցել, որ եկել է ժամը, երբ մենք կարող ենք արդեն որպես անհատ արտիստ լինել այս բեմում, դա ուղղակի հանալի է։ Ես ուզում եմ լինել այն արտիստների շարքում, ովքեր կկարողանան հայ երաժշտությունը ներկայացնել նորովի, և հանրային հեռուստաընկերությունը դա մեզ ևս մեկ անգամ ապացուցում է իր նոր պրոյեկտներով, ես լսում եմ ու դա ինձ համար մեծ հնարավորություն է հասկանալու, որ մենք ունենք տարբերակ լինելու նորը։ Ողջույն Մարի ջան։ Բարևձեզ։ Լարվածությունը ինչպիսին է։ Լարվածություն չկա, այսօր շատ դրական էներգիա եմ արտնացել։ Շատ հաճելի է լսել։ Իսկ ինչ սպասենք քո ելույթից։ Հանդիսատեսը, ժյուրին, հեռուստադիտողը։ Գեղեցիկ ու դրական ելույթ։ Հրաշալի է, մենք պատրաստ ենք։ Հաջողություն եմ մաղթում։ Ես մեր ընկերն եմ։ Ես ընկերն եմ։ Ճանապարհում ենք Մերին և դիմավորում Մարիամին։ Գնացինք։
Ողջույն, ես Մարիամ Անտոնյանն եմ, 21 տարեկան, քաղաք Գյումրիից։ Երկել սկսել եմ դեռ 13 տարեկանից, բայց հասցրել եմ ավարտել Նիկողայոս Տիգրանյանի երաժշտական դպրոցը, Կարամուրզայի երաժշտական քոլեջը, իսկ հիմա սովորում եմ կոնսերվատորիայի 3-րդ կուրսում, Արմանուշ Լևոնովնայի դասարանում։ Երգը իմ կյանքում շատ կարևոր դեր ունի, հիմնականում սիրում եմ ջազ, փոփ, բլյուզ այդ ժանրերի մեջ։ Նախկինում բազմիցս մասնակցել եմ մրցույթ փառատոնների, բայց որպես այդպիսին հեռուստատեսային մրցույթ առաջինն է իմ կյանքում։ Եվ պատասխանատվությունս էլ ավելի մեծ է, եւ ցանկություն ունեմ հանդիսատեսին իմ սովորածը փոխանցելու եւ ցույց տալու իմ հնարավորությունները։ Բարև Մարիամ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Լարվածությունը շատ է, քիչ է։ Փոքր կա, բայց փորձում ենք հաղթահարել։ Շատ լավ։ Ինչ եք կատարելու։ Կատարելու եմ Խաչատուր Ավետիսյանի «Սիրո գիշեր» երգը։ Եվ լավ եք ձեզ զգում այդ երգի մեջ, կարծում եք ձեր ձայնը կարողանաք լավագույնս ներկայացնել։ Եթե շատ չլարվեմ, ինձ թվում է, հա։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Ես Մարիամի հոյախտային եմ։ Ես էլ Դիշանատը։ Մի քիչ հուզված։ Մեզ. Ով է մնալու նախագծում կիմանան քիչ անց, նախ լսենք ժուրի անդամների կարծիքները, Արադ Թորոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն ելույթի համար, Մերի, Մարիամ, գեղեցիկ անունների համար, որ ձեր ծնողները ձեզ ընտրել են, իրենց ձեր ծնողների շնորհակալություն։ Երկուսիդ ելույթն էլ բավական առանձնահատուկ էր, հետաքրքիր։ Երկուսիդ էլ հավանեցի Մարիամի տարբերակում, ասում առաջի արդեն արհեստավարժ պրոֆեսիոնալ խնդիր ունեցար սկզբի բառը մոռանալը, բոլոր երգչուհիները դա ունենում են, մի հուսահատվի, լավ էր։ Ինչևէ, երկուսիդ էլ շատ գեղեցիկ երգ էի ընտրել, Խաչատուր Ավետիսյանի եւ Հախվերդյանի լավագույն երկերից մեկն էր, ու զգեստնել էր շատ գեղեցիկ էր, ինձ շատ դուր եկաք երկուսը տել։ Ես նկատեցի Մերին, սենց պատշի կարեց Մարիամին, իսկապես կա մրցակցություն, բայց կա նաև ջերմություն,
մրցակիցների միջև։ Սոնա Ռուբենյան, լսում ենք։ Շնորհավորում եմ ձեզ։ Ուզում եմ ասել, որ կապ չունի, քանի անգամ ես այդ երգը երգում, որ բեմում ես երգում, ես Լուսին երգը իմիջալոց, երբ նախ ասեմ, որ առաջին անգամ ես ու Գարիկը կատարել ենք հենց երգերքոցի տաղավարում, Լուսինը, Էդգար Էլբակյանի հրաշք ստեղծագործությունը, Լուսինը ես երգել եմ անթիվ անհամար անգամներ, բայց դեպքեր լինում են, երբ որ ինչ-որ բար կարող եմ մոռանամ, հանդիսատեսը ինձ հուշում է։ Ցանկալի առաջին է, էլ։ Ցանկալի առաջին բառը։ Ցանկալի առաջին է։ Ուզում եմ իսկ ելույթների մասին կասեմ, որ Մերի ջան, քեզ մի քիչ քո ձայնը շատ-շատ գեղեցիկ է, ուզում եմ ասել, տեմբրը շատ գեղեցիկ է եւ սրտին կպնող մեղմ տեմբր ունես, բայց դու մի քիչ արհեստական ծանրացրեցիր երգը, ինձ այդպես թվաց, ու խաղերը քեզ խանգարում էին ընկնել ճիշտ նոտայի վրա վերևներում։ Շատախոս անձրևը, դա եթե չանեի շատախոս անձրևը, ինձ թվում է քո մոտ ավելի հեշտ կլիներ, դու անընդհատ այդ խաղերի մասին մտածում էիր, մեկ ընկնում էիր, մեկ չէիր ընկնում, բայց եթե այս դեպքում ուղիղ երգեիր, ավելի շահեկան կլիներ քո ելույթը քեզ համար, բայց շատ գեղեցիկ ձայն ունես, եթե անգամ այսօր էլ չանցնես, դու անպայման շարունակի, որովհետև դու հաջողություններ հաստատ ունենալու ես այս ասպարեզում։ Մարիամ ջան, շատ կաշկանդված էիր, գետնին էիր նայում, վերև էիր նայում, լարված էիր շատ, քո ձայնն էլ շատ մեղմ էր, շատ սիրուն էր եւ այդ խաղիկները քեզ մոտ ստացվեց, ես անընդհատ լսում էի, սպասում էի, կընկնես վրան թե ոչ, բայց լավ էր, կատարումդ մաքուր էր ու լավն էր, ապրես։ Սորան, նկատեցիր, երբ որ ասեցիր երկ առաջին անգամ երկ երկոցում ես կատարել, խորենի դեմքը, Մուրադի դեմքով, ուրախ եւ հպարտ եւ այդպես էլ կա։ Ոնց, չես հպարտանում։ Խորեն Լևոնյան, այո։ Իմիջալոց, չես հարցնում աղջիկներին, երկ երկոցի հետ կապված, նայում են, չեն նայում։ Ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսի, ամորս նվիրել, Լուսի, Լուսի, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսի, ամորս նվիրել, դապրեքում։ Իպր այդ երկը չէր եղել, վերադառնանք ասելու։ Ես ուզում եմ, որ մերթ ընդ մերթ դուք այդ հարցը տակ, որովհետև անդադար չկրկնեմ, անդադար ասեմ, իսկ երկերքոց նայում եք, իսկ ինչի չեք նայում։ Բայց մենք գնալու ենք, իսկ դու մնալու ես եւ աշխատելու ես այդ մարդկանց հետ։ Գնալու ենք, մեր արածը բոլորի մնալու է։ Լավ, ես հարցնեմ։ Լևոնյանը, իրենց ավելի համեստ, բայց Խորեն Լևոնյանը միշտ ամեն համերգային ընթացքում, համերգի ընթացքում տալիս է նույն հարցը. Երկերքոց ծրագիրը նայում եք։ Իհարկե։ Ես անգամ նկարահանումներին եմ եղել։ Մի քանի անգամ։ Իսկ ընտանիքի անդամները նայում են, թե նա հաճույքով են նայում, հետ է ուզում ասել։ Խորենի համարձակությունը լա սիրում, կարող եք ասել ոչ։ Հաճույքով նայում են բոլորն էլ։ Բավականին։ Դուք աչքիս կանցնենք հաջող։ Երկուսդ էլ։ Չէ, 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 կանցնեք։ Խորեն, ամենայն շնորհակալություն։ Այսքան։ Այո։ Ինք արդեն իր կարծիքը կազմեց, ձեր մասին խոսի քիչ անց դրա մասին, իսկ հիմա որոշման։ Եթե կայացրել եք երգը։ Այո, խնդրեմ։ Հարա։ Ու մեկ ընտրում։ Երկուսի ելույթն էլ ինձ շատ դուր եկավ, երկուսն էլ ինձ շատ դուր եկան, բայց կուզենամ պրոյեկտում տեսնել հետագայում Մարիամին։ Մտածում եմ բարձ ընտրությունը վերջին թողնեմ պարոն Լևոնյանի։ Ես բարձ ընտրությունների վարպետ եմ։ Ահ։ Միշտի վրա ենք, հիմա ասում եմ իրանք։ Մարտա հրավեր, վայ, Մարտա հրավեր։ Վայ, ձեռնոց նետելու։ Ձեռնոցը ընդունված է, բայց
բայց կանեմ իմ որոշումը։ Մի անգամ ինձ ձեզ չեն փրկել։ Մարիամին, Օրեն։ Շնորհակալություն երկուսիդ էլ, բայց իհարկե ինձ համար եւ կարծում եմ նաեւ մեզ համար, Մարիամ, դու ավելի շատ կատարեցիր ըստ քեզ դու ոնց կանեիր, քան Մերին, որտեվ Մերի, ոնց որ մենք հասկացանք, դու ինչ-որ ոչ թե երկին էիր մոտեցել, այլ կոնկրետ ինչ-որ մի մարդու կատարումը քեզ դուր էր եկել ու դու փորձում էիր այդպես կատարել, ինչ-որ այդպիսի գուցե թյուր կարծիք է դա, բայց այդպես ընկալվեց, շնորհակալություն։ Երեք ժուրի անդամները ընտրեցին Մարիամին։ Բոլոր մասնակիցներին մաղթում եմ ինքպես լարված չլինեք։ Իրականում ամեն ինչ շատ լավ է, բոլորին հաջողություն եմ մաղթում։ Միշտ երազել եմ լինել ես բեմում, երկել ես բեմից, սա ինձ համար ևս մեկ հնարավորություն էր այստեղ լինելու։ Մարիամին շատ սիրում եմ, ես գիտեի, որ Մարիամը պիտի անցնի, որովհետև ես գնահատում եմ իր լավ երգեցողությունը։ Բրավո։ Այդպես, շնորհակալ եմ ձեզ արդար ընտրության համար։ Ես սիրում եմ, երբ որ ամեն ինչ լինում է արդարացի, այս դեպքում իմ երգը ոչ այդքան շահեկան էր ինձ համար, իսկ Մարիամինը բնականաբար շահեկան էր ու եղավային ինչ որ եղավ, ես շատ ուրախ եմ մնացած մասնակիցների համար, ուզում եմ, որ իրենց ուղին այստեղ շատ երկար վարդ լինի։ Ամեն բան որոշում է պահը եւ այս բեմը։ Մեր մասնակիցներից շատերն առաջին անգամ են պրոֆեսիոնալ բեմում, հետեւաբար նրանց համար շատ կարևոր են մեր բոլորի սերն ու ծափահարությունները։ Իսկ դուք սիրելի հեռուստատողներ կարող եք ձեր ջերմ խոսքեր թողնել հանրայինի YouTube-յան ալիքում։ Եթերում երկերկոց նոր ձայներ երաժշտական մրցույթն է։ Մենք շարունակում ենք բացահայտել նոր ձայներ եւ հենց հիմա առաջարկում եմ դիմավորել մեր հաջորդ մասնակիցներին։ Գնացի։ Բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, քեզ եմ կարոտել արի մոտս սիրելիս։ Ես Մերին եմ, Երևանից, 22 տարեկան, սովորել եւ ավարտել եմ Երևանի Շառլ Ազնավուրի անվան Մշակույթի եւ Արվեստի Պետական Քոլեջը, բայց երգում եմ մանկուց, դեռ դպրոցական տարիներին տարբեր խմբակների էի հաճախում, երգեցողության, դերասանական արվեստ, անգամ ասմունք, դաշնամուր եւ այլն։ Եվ երբ որ արդեն հասա այն կետին, երբ որ պետք է ինձ համար մասնագիտություն ընտրեի, հասկացա, որ ամեն ինչից զատ ինձ համար յուրահատուկ տեղ զբաղեցնում այն, որ ես բեմում եմ եւ երգում եմ, ու որոշեցի, որ պիտի գնամ իմ ամենասիրելի արտիստներից մեկի մոտ սովորելու, այսինքն որևէ ինչ որ քոլեջի կամ համալսարանի մասին այդ ժամանակ չմտածեցի։ Սովորել եմ Սուեգարդ Սքուլում, ինձ դասավանդել են Գրիգոր Կյոկչյանը եւ Լիլիթ Բադալյանը, 2 տարի իրենց մոտ սովորելուց հետո հասկացա, որ ելի քիչ էր եւ ուզում եմ շարունակել եւ ընդունվեցի Երևանի էստրադային եւ ջազային արվեստի պետական քոլեջ։ Այս պահին աշխատում եմ որպես լուսանկարիչ։ 1 տարի է ինչ դադարել էի երգել, բայց քանի որ կողքից ունեմ հրաշալի ընկերներ ու երբ որ իրանք ինչ որ հաջողության են հասնում, միշտ ուզում են ես էլ հասնեմ, այդպես դրա համար այս պահին էստեղ եմ գտնվում, այսինքն հայտը ես չեմ ուղարկել իմ, այսպես ուրախ եմ ամեն դեպքում, որ էստեղ եմ, ես միշտ գտնում եմ, որ եթե այդտեղ ես, ուրեմն քո տեղն է, բարինել է տեր, ու եթե անկախ իմ կամքից եմ էստեղ, ուրեմն էլ ավելի շատ սա աստծո կամքն է, եւ իհարկե իմ լավ ընկերների շնորհքն է, որ ես այս պահին էստեղ եմ։ Բարի երեկո, Մեր ջան։ Ինչ կփոխվի, եթե անցնեք հաջորդ փուլ, եւ ինչ կփոխվի, եթե չանցնեք։ Այս երկուսի մասին էլ մտածել եք։ Իհարկե, երկու դեպքում էլ ամեն դեպքում փորձելու եմ գտնել դրականը։ Ես գիտեմ, որ բոլոր մասնակիցների համար Աստված հարթել է ճանապարհ, մեկի համար մի փոքր ավել, մեկի համար մի փոքր պակաս։ Ես չգիտեմ իմ ճանապարհը ինչքանն է լինելու, բայց ամեն դեպքում ուրախ եմ լինելու։ Դուք այս պահին ունեք հնարավորություն լավագույնս ներկայացնելու, ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ անչափ։
Ես Մերիի ընկերուհին եմ, Մերի Այվազյանի, այսօր որոշվեց, որ ես եմ այստեղ լինելու, որովհետև ընկերները դահլիճում են, իրեն ընտեղ են աջակցում, իսկ ես այստեղ։ Մերի Այվազյանը մեր երրորդ զույգի առաջին մասնակիցն է, նա ավարտեց իր ելույթը, իսկ ով է մեր հաջորդ նոր ձայնը, կիմանանք հենց հիմա։ Ես Նիկոլյան Արթուրն եմ, 17 տարեկան, սովորել եմ երկրպետական թատրոնում, ներկապային սովորում եմ Շառլ Ազնավուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջում, դրանից սովորում եմ Ստեփան Ջերբաչյանի անվան երաշխիքային դպրոցում և Ջիվանո անվան աշխատական դպրոցում։ Այս թերակված տեղերը միաժամանակ եմ սովորում, և այս երաշխիքային ջիղը նկատել է ինձ մոտ իմ հայրիկը, և երգում եմ 8 տարեկանից։ Իմ ամբողջ առօրյան երաշխիքային լսված, մինչ այս մրցույթին մասնակցելը, այս տարի անվանը մասնակցել եմ Բաթումի քաղաքում միջազգային փառատոնի, առնասել եմ գրանպրի մրցանակին։ Ուզում եմ մեծ փորձ կուտակել և շփվել պրոֆեսիոնալ մարդկանց հետ։ Ողջույն Արթուր։ Ողջույն։ Տրամադրությունն ինչպես է։ Գերազանց։ Շատ լավ է, պատրաստ եք ելույթին։ Այո։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթ։ Շնորհակալություն։ Ես Արթուրի մայրն եմ, եթե մեծ ցանկություն ունեք, ես էլ չառարկեցի։ Հավատում եմ, որ գաս իմ սրտում, դու վաղուս ես այնտեղ բնակվում, առանց քեզ ես չունեմ թևեր, ամենուր քեզ ուզում եմ տեսնել, առանց քեզ գաղավար ուստվեր, պարզապես քեզ վաղուց եմ սպասել, թող որ լինեմ քամի, ուսերս քեզ հասնի, թող քեզ շոյեմ Parvi im hoki povolinem kami useras kes hasni tokhe shoyem gergi ukes parvi im hoki tovolinem kami useras kes hasni tokhe shoyem gergi ukes parvi Ուսերս քեզ հասնի, թող քեզ շոյեմ գրկի, ու քեզ փարվի իմ հոգի, իմ հոգի։ Մերի Այվազյանին ենք դիմավորում, Մերի, խնդրեմ։
Նախ առաջարկում եմ ծափարել նվագախմբին։ Շշմելու երաժիշտներին, շնորհակալություն։ Ինչպես միշտ կարծիքներ ենք լսում այս պահին, Սոնա Ռուբենյան, խնդրեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մինչև ձեր ելույթը չէինք բարևել իրար։ Շնորհավորում եմ ձեզ ելույթի կապակցությամբ։ Մերի ջան, Շարլ Ազնավուրի մեծն շանսոնիեի ամենագեղեցիկ երգերից մեկն է իր ընտրել։ Ես շատ եմ սիրում ես երգը, շատ զգացմունքային, մեղեդային ու շատ գեղեցիկ երգ է։ Դու փորձեցիր քո զգացմունքը այդ ամեն ինչը տեղ հասցնել, որոշակի բաներ իհարկե խանգարեցին, տեխնիկական բաներ, նոտաները շատ էիր սեղմում ու քեզ խանգարում էր այդ ամեն ինչը, հետ էր գնում, եթե փորձես ավելի առաջ մտածելու երգել, այդպես չի լինի, իսկ հետ գնալուց, երբ որ դու պահում ես այդ նոտան կոկորդի մեջ ու կոկորդը լարում ես, ձգում ես, այդ նոտան խեղդվում ա քո կոկորդում, և այն մի վերջին կուլմինացիոն նոտային էլ կապ չունի, որ ինչպես կհնչի, միկրոֆոնը մի քաշի, թող, եթե դու պահես, դու փախնում ես, բայց հեռուստադիտողը տանը նստած չի լսելու այդ նոտան, որը որ թեկուզ այս հեռավորությունից, բայց ստացվեց ընկնել վրան, մի քաշի, ինչպես ստացվում է, այնպես թող մնա։ Արտուր ջան, ինձ թվում է, որ դու առհասարակ պետք է գայր ժողովրդական նախագծին, որովհետև քո ձայնի ելևէջներից ես այդպես զգացի, երգում ես չէ ժողովրդական։ Հա, բայց հիմնականում էստրադա։ Հա, հիմնականում էստրադա, ուղղակի ես այդպես լսեցի ու զգացի։ Հիմնականում եմ երգում։ Հա։ Համատեղ նա լի Արտուրը համեր։ Ինձ թվում է կարող ես նաև, չգիտեմ ես մրցույթում դու ինչքան կմնաս, երբ կգնաս, բայց ուզում եմ, որ եթե հետագայում ժողովրդական նախագիծ լինի, անպայման փորձես, որովհետև ես քո ձայնի մեջ այդ ժողովրդական ելևէջները զգացի։ Ճիշտ եմ ասում, պարոն Լևոնյան, դուք որպես ժողովրդական նախագծի ժյուրիի անդամ։ Ես իրականում չգիտեմ, նորից կլինի ժողովրդական էլ մրցույթ, ժողովրդական երգի։ Էստրադայինը վստահ եմ, որ կլինի։ Հա, ժողովրդականը չգիտեմ։ Էստրադայինը, որովհետև պետք է ինքը վարի, ժողովրդականը Ռուբենն ա վարում։ Երևի դրա համար շարունակենք։ Շարունակենք։ Հնարքումները։ Որեն, ես շատ չեմ ուզում խոսել, ուզեմ ասել, որ Արտուր ջան, դու շատ բարի, հավես, լավ անձնավորություն ես, չխեղճանաս, չկոտրվես, աշխատի նույն ոգով, եռապատիկ ավելի մեծ ջանքով ու սիրով դեպի առաջ գնա։ Մերի ջան, ձեզնից էլ երևաց, որ դուք տիրապետում եք արվեստին, բեմական արվեստին, թատերական արվեստին, զգացվում է, շատ գովելի է, շատ գեղեցիկ է, ապրեք։ Մարաթորոսյան, լսում ենք։ Շնորհակալություն Մերի, Արթուր ելույթի համար։ Բոլորը ակնհայտ գիտեք ինչներ խնդիրը կատարումների մեջ, և Սոնան էլ մատնանշեց, Մերի ջան, և քո հետ կապված, և Արթուր ջան, քո հետ կապված, շատ կուզենայի երկուսիդ էլ տեսնեի պրոյեկտում, բայց ինձ ընդհանուր առմամբ չբավարարեց երկուսիդ ելույթն էլ, դա իմ անձնական կարծիքն է իհարկե։ Մերի ջան, քեզ քո ասմունքի ծանոթ լինելուն, ասմունքին տիրապետելուն, դա փրկեց քեզ շատ անգամ, օգնում էր քեզ, որը որ նկատում էի ու դա լավ է, դերասանական քո տվյալները օգնեցին քեզ շատ անգամ։ Արթուր ջան, իսկ քո մասին կասեմ, որ իսկապես ինչ որ կար տենց ելևէջներ, որ կարող էր, տպավորությունը, որ դու կարող ես ավելի շատ ժողովրդական երգի մեջ քեզ փորձել, ինչևէ կուզեի ավելին ձեզնից լսել, երկուսից ստել, ամեն դեպքում շնորհակալություն ձեր ելույթի համար։
Շնորհակալություն նաև ձեզ կարծիքներ ներկայացնելու համար։ Ինչպիսին է ձեր ընտրությունը։ Ով է ձեր սրտին ավելի մոտ արգարժան ժյուրի։ Եվ այս պահին լսում ենք Սոնային։ Եթե թույլ կտաք, ես չսկսեմ, որովհետև ինձ համար մի քիչ բարդ է։ Ես իրոք չեմ կողմնորոշվում, որովհետև երկու կատարման մեջ էլ լսել եմ որոշակի խնդիրներ, ոչ մաքուր նոտաներ կատարման մեջ, բայց կարող եմ ասել, որ Մերի կատարումը շատ արտիստիկ էր, խոսքը շատ ուղիղ ուզում էր փոխանցել հանդիսատեսին, Արտուրն էլ շատ բարի է, շատ լավ տղա է, ինձ համար մի քիչ այս դեպքում բարդ է, որովհետև չեմ կարողանում… Լավ, բարդություններ չվախեցող Խորեն Լևոնյանին ուրեմն հարցնենք, եւ առաջի որոշումը… Հա, երկուսի տակ շնորհակալություն, այո… Արտուրն ընտրեց Խորենը, Արա Թորոսյան, ձեր ընտրությունը… Այս դեպքում պաստորեն Սոնայի վրա եմ մնում բարդ ընտրությունը, չնայած… Օ, չէ… Սոնա, դու ես փախա սկզբում, որ բարդ ընտրությունը չենք գնի ինձ վրա… Լավ, ես… Ես որպես ժյուրի միակ… Դես ես ինքս ինձ… Սոնան ընտրեց Մերին… Այ… Ահա… Թորոսյան… Ես ասեցի, ինձ համար հավասարազոր, բացարձակապես հավասարազոր պահ է այս հիմա ընտրության… Իմ կարծիքով… Չգիտեմ… Ինչպես ոնց ասեմ… Շարլ Ազնավուր… Ինձ թվում է, մենք կարողանանք ինչ-որ մի բան այլ կերպ ընտրել հետագայում ծրագրի մեջ ինչ-որ մի բան քեզ համար, Մերի ջան, կարծում եմ, քեզ կտեսնեմ պրոյեկտում։ Մերին անցնում է հաջորդ քոլ։ Սե ինձ դող աչքերիս մեջ լծնում, կնչանքի արդունքները, երբ սիրում ենսից… Արդուր, ինչ կասես մեզ բոլորիս։ Շնորհակալություն, որ ինձ չանցկացրեցիք, հենց այդ իմ ասել։ Որ գնաս էլի աշխատես, ավելի ուժեղ հետ գաս։ Այո, որտեղ դուք ինձ ուշ տվեցիք, որ ես ավելի շատ աշխատեմ, որ հասնեմ արդյունքին։ Շնորհակալություն։ Ապրես, Արտուր ջան, ապրես։ Լավ, ապրես։ Ես Աննան եմ Գևորգյան, 17 տարեկան, արդեն 12 տարի է զբաղվում երգեցողությամբ եւ կարող եմ ասել, որ արդեն պրոֆեսիոնալ։ Փոքրուց դեռ ծնողներս նկատել էին, որ ես շատ մեծ սեր ունեմ երգի նկատմամբ։ Ես սովորում եմ Ալեքսեյ Հեքիմյանի անվան երաժշտական դպրոցում, Ոսկեձայնի երգի թատրոն ստուդիայում, արդեն 7 տարի է, ինչ ավարտել եմ եւ շարունակում եմ երգեցողությունս, քանի որ հասկանում եմ, որ երգը ինձ համար ամեն ինչ է, ու ինքը ինչ որ կյանքի մի մասն է։ Չնայած նրան զբաղվում եմ ուրիշ այլ հոբիներով, որոնց հետ համատեղում եմ երգեցողությունը, օրինակ SMM-ով։ Կարծում եմ, որ երգեցողությունը ու այլ մասնագիտությունները շատ համատեղել են, նաև կարող է լինել երգի ճատամնաբույժ, ինչպես հայրս էր ասում։ Եվ դրա պատճառով եկել եմ այս նախագծին ամասնակցում, որպեսզի փորձեմ ուժերս և գտնվեմ ավելի մեծ բեմերում։ Ողջույն Աննա ջան։ Ողջույն։ Շքեղ տեսք ունեք։ Դուք էլ ինչպես միշտ։ Ես ձեզ հրաշալի ելույթ եմ մաղթում։ Ինչն է ձեզ բերել երկերքոս նոր ձայներ նախագիծ և ինչ եք ակնկալում տանել այստեղից։ Ես ակնկալում եմ տանել այստեղից հաղթանակ և
ոչ միայն, նաև ցանկանում եմ, ինչպես նշեցի, մեծ բեմերում դուրս գալ եւ սա եւս մեկ հնարավորություն է այնտեղ գտնվելու եւ ցանկանում եմ երևի ինձ հաջողություն։ Ես եմ ձեզ ցանկանում հաջողություն։ Շնորհակալ եմ։ Համեցեք։ Ես տապիկ նման նայի ամեն երկրորդանի։ Դե հիմա ես իմ փորնու հպարտանում եմ ամեն տեղ եւ ամեն անգամ։ Ես ուսուցչուհին եմ, մանկուց աշխատում եմ Աննայի հետ, ունեցել եմ մեծ հաջողություններ, նույնպես այս պրոյեկտում ցանկանում եմ ունենալ մեծ հաջողություններ։ Հարությունները Աննա Գևորքյանինն են, իսկ վարկյաններ անց այս բեմում կդիմավորենք Մաքսիմին։ Ես Մաքսիմն եմ, ծնվել եմ Ֆրանսիայում, հայրս ֆրանսիացի է, 13 տարեկանում եկել եմ մամայիս և քրոջս հետ Հայաստան։ Փոքր ժամանակվանից ես երաժշտության հետ ուղիղ կապ եմ ունեցել, դաշնամուրի եմ գնացել 5 տարեկանից։ Երգով քիչ եմ զբաղվել, մոտ 2-ից 3 տարի եմ գնացել։ Երգերը իրականում տենց ոչ թե ոչի համար եմ ընտրում, այլ ավելի շատ թե ինչ է ինքը ինձ հաղորդում։ Բայց առհասարակ ես բլուզն եմ շատ սիրում, հատկապես նվագել, երգել։ Երգի առումով արտիստներից, դե ոչ հայ արտիստներն ես ավելի շատ սիրում, ֆրանսիացի Ստրոմայեն, այդտենց իր երգերի մեջ միշտ ինչ-որ շատ կարևոր բանը ու հասկացում եմ մարդկանց, այդտենց հետաքրքիր գործեր ունի։ Բացի երաժշտությունից սիրում եմ հենց գրաֆիկ դիզայնը, ես դե սովորում եմ պոլիտեխնիկում, համակարգչային գրաֆիկա բաժնում, տենց սիրում եմ ինչ-որ հետաքրքիր բաներ հավաքել, մտածել, ստեղծել։ Ես մի քանի երգ ունեմ գրած, ավելի շատ բլուզային ոճով, բայց ոչ միայն, թեկուզ ոչ իմ երգերով, բայց հենց իմ երգելու ձևով, տրամադրությամբ ուզում եմ մարդկանց ցույց տամ այդ իմ արվեստի աշխարհը։ Ողջույն Մաքսիմ։ Բարև ձեզ։ Ո՞վ է այսօր ձեզ ուղեկցում։ Ում հետ եք եկել այսօր։ Հա, ընկերներիս հետ եւ նաեւ էլի մոտիկ մարդիկ։ Իսկ ինչ են խորհուրդ տվել ելույթից առաջ։ Չլարվեմ, տենց մտածեմ, որ ես տունը զուտ երգում եմ։ Բայց կարծես դուք լարված էլ չեք։ Չէ, լարված եմ իրական։ Դե լավ, ոչ մեկի չենք ասի։ Ձեզ լավ ելույթ եմ մաղթում։ Շնորհակալություն։ Եթե չենք սխալվում, մենք Մաքսի ամենակարևորագույն մարդկանցից մեկն ենք, ովքեր ձգտում են հավատալ իր իդեաներին ու ձգտում ենք մտածենք նաև ոնց որ ինքը ու նվիրվենք իր գործերին։ Կամ ուղղակի մտերիմ ընկերներին։
Գիշերը լուսնյա գիշերը հարբած մեր հուշերը մեր անցյալում են խաչված այրվել են սիրո էջերը մարում են վերջին աստղերը ասված են բոլոր բառերը գիշերը հարբած գիշերը գիշերը լուսնյակ գիշերը Մենության անդունդում քո հայացքն եմ մուրում որ հալվի ներկանց առած սայթակել եմ ընկել եմ ցած կարոտից քարացած Սեր իմաց գիշեր պատիժ է պարքև Սեր իմ մոլոր բացարած Հանքույրի եսրին կուրացած շուրթ է Իրավոր աչքեր ուսնյակ գիշեր է Հարպած գիշեր է ուսնյակ գիշեր է Հարպած գիշեր է ուսնյակ գիշեր է Մաքսիմ գինոն ավարտեց իր ելույթը, Աննային ենք սպասում, այս պահին խնդրեմ Աննան։ Մաքսիմ, կոման սավա։ Սավա եվ ու։ Ին ֆրանսերենի իմաստությունը սրանով։ Վերջացրեմ։ Ավարտվում է։ Բա ինչ է իրանում էդ կաժամանակ ֆրանսերենում։ Ոյ մամա ջան, Մարաթորոսյան խնդրեմ։ Ես առաջարկում եմ նորից ծափահարենք այս երկու մասնակցին։ Այո, համաձայն։ Ավելի։ Սիրելի իմ սիրելի մասնակիցներ, ես սիրելի չեմ ասել, դեռ այս նախագծի ընթացքում։ Սա առաջին անգամ այդ է։ Յա, այո։ Աննա, Մաքսիմ, դուք երկուսդ էլ ինձ ստիպեցիք, որ ես վատ զգամ, որ ես ժյուրի եմ, լավ չի, որ ես պետքա ընտրեմ ձեր մեջ, ձեր միջից։ Ուղղակի առանձին հարցեր եմ ուզում ձեզ տամ, ուղղակի հետաքրքրության համար։ Օրինակ, Մաքսիմ, Ստրոմայը, որ սիրում ես, Պապա ուտե, ի՞նչ ալ, դա տխուր երգեր, թե ուրախ։ Ուրեմն, այդ մարդը զուտ պատմում է, որ ինքը մեծացել է առանց հայրիկի, հա, ու տենց պատմում է, որ ինքը նախանձելով ուրիշներին էր նայում։ Պապա ուտե, այսինքն պապա ուտե, ուրես, հա։ Ինքը ավելի շատ խոսակցական այնց այդ բառը, նշանակում է պապա որտեղ ես։ Շնորհակալություն, Աննա ջան, պապա ուտե։ Շատ կուզենայի, որ ինչ որ մեկը ձեզնից վատ երգեր։ Ես առաջին անգամ։ Ես ասեմ։ Անկեղծ ասեմ։ Ես անկեղծ, երբ որ Մաքսիմը բարձրանում էր բեմ, ես նույնիսկ Սոնային ասեցի, ինչ մի բան լինի, ես տղեմ վատ երգի գոնե, չգիտեմ, ինչ որ մի բան լիներ վատ։ Ես Յանո, մենակ մեր գործը կհիշտեմ։ Այո, շնորհակալ եմ ձեզ, որ հնարավորություն տվեցիք ձեզ երկուսի տուն կնդրելու։ Շնորհակալություն։ Մաքսիմը նաև հումորով։ Շատ։ Ահա որ բարդ է լինել, ես չգիտեմ։ Ահա որ։ Չգիտեմ, բացառություն կա թե չէ։ Համենայն դեպս այս պայն դեռ կարծիքներ եք լսում։ Սոնա, խնդրեմ, ինչ կասեք Մաքսիմի եւ Աննայի մասին։ Բոլոր հաղորդումների մրցութային օրերի ժամանակ մի հատված է գալիս, որ ուղակի ես էլ ափսոսում եմ, որ ես առաջարկը ընդունել եմ ու ես աթորին նստած եմ, որովհետեւ սա շատ բարդ է։ Երկու մասնակից ունենք, Աննան իր արտիստիզմով, իր աչքի, իր հայացք անգամ
artistic eru tarbervoh, urmena charjumnere, ev ierkelavoce, șat lavner, energetic, ev ietetesar, co ierki jamanak, boloros ksetin charjvel. Իսկ դա պատահական չի լինում, շատերը կարող են ռիթմիկ արագ երգեր երգել, բայց ոչ մեկ չշարժվի։ Մաքսիմ ջան, իսկ քո ձայնը կախարդական էր ուղակի։ Դու պատմություն էիր պատմում, իհարկե ինձ թվում է, քանի տարի ես Հայաստանում արդեն։ 5.5 5.5 Իսկ ֆրանսերենով, եւ ֆրանսերեն ես խոսում, եւ հայերեն, երկու լեզվին էլ տիրապետում ես։ Հա։ Ահա հարցնեմ, երկերքոցն է։ Դե 5 տարի։ Չէ, 5 երկերքոց նայում ես։ Ֆրանսայում դուք նայում եք երկերքոցը։ Չէ, ես ասա հա։ Հա, նայում եմ, հա։ Նայում եմ, նայում եմ, նայում եմ։ Չէ, դեռ ընդվաղ ես տենց հայերեն։ Նոր այդ շշկրված է, դեռ չգիտի ինչ ախոս։ Ինձ թվում է խոսքի ֆրանսերեն լավ տիրապետելը ու այնտեղ ծնվելը մի քիչ ազդեցություն ունեցավ, բայց դա յուրահատկություն լսվեց քո երգի մեջ, խոսքային առումով երգիդ մեջ, դա յուրահատկություն էր եւ ինչքան հայերեն երգես, այնքան ավելի դուրս կգա դա քո երգերի միջից։ Իսկ այդ մի նոտա, երկու նոտա, դրա մասին չեմ ուզում խոսալ ձեր դեպքում, որովհետեւ այնքան սիրուն էր ձայնդ ու այնքան զգայուն կատարում էր, որ երգի կեսից էլ քեզ ծափահարեց հանդիսատեսը, իսկ այդպես հիմնականում չի լինում։ Կարելի է մի ավելացում կներես Խորեն ջան։ Ուզում եմ հարցնեմ, նախ Աննային, ինչու էիր ընտրել այդ երգը։ Ինձ թվում է այդ երգը ինձ շատ է նկարագրում, որովհետև ես պահանջում եմ սեր ու ես կստանամ այդ իմ սերը։ Այդ ես ծովեր ես ճիշտ հարցրեցի։ Իսկ շատ լավն է։ Մաքսիմ ջան, դու գիտես այս ում երգն է, որ երգեցիր։ Դե գիտեմ, որ ֆորշն է հենց երգել, բայց իրականում ինքը չի գրել երգը։ Մարինե Ալեսն է հեղինակը։ Այո, եւ բարոյեվ տեքստի եւ դա իմ գործիքավորումով դա մեր աշխատանքն է, իմ Ֆորշի եւ Մարինեի համատեղ աշխատանքն է, ինչի համար լավն է շատ։ Այո, շնորհակալություն, որ դու ինձ արեցի կոմպլիմենտ։ Եվ ասեմ մի բան, որ դու ես սպասում էի, որ դու կկատարես ինչ որ տպավորության տակ այս երգը, թե կուսին Ֆորշի, բայց դու բացարձակապես դա չարեցիր, դու արեցիր քո ձևով։ Դա խոսում է քո մտածելու երգի մասին, դրա մասին է խոսում, շատ բանի մասին է խոսում։ Ամեն դեպքում ապրես։ Որեն Լևոնյան, բոլորիս դուր եկավ ձեր կատարումը, հաստատ, վստահ եմ ասում, նույնիսկ կարծում շատ հեռուստադիտողներ կասեն, բայց ինչի՞ մյուսը անցավ, մյուսը չանցավ, մինչև այս հակայն հավասարազոր զույգեր, բայց ոնց որ քիչ թե շատ ադեկվատ ճիշտ գնահատական էր լինում, հիմա մի քիչ ավելի բարդացավ մեր խնդիրը, որովհետև ես օրինակ շատ կուզեմ, որ Մաքսիմը անցնի ու մենք փորձենք քեզ հետ մի քիչ ավելի պատմական էքսկուրս անենք հայ երաժշտության, հայ ոճի, որովհետև քո էս ձայնով, քո էս արտաքինով, քո էս ներկայանալով շատ գեղեցիկ հայկական երգեր նորից կհնչեն հենց քո կատարմամբ եւ շատ ավելի հետաքրքիր կլինի նաեւ։ Իսկ քեզ ուղղակի ես ուզում եմ տեսնել հաջորդ էտապում, որ տեսնեմ, բա հաջորդ անգամ ինչ ես երգելու։ Սերը պահանջեցիր, ստացար կամ չստացար, բա հետո ինչ ա լինելու քո կյանքում։ Շատ լավ է, էմոցիոնալ, ես ինձ դուր եկավ ու հիմա իրոք բոլորը դժվար կացության մեջ են, բայց ես չեմ թողնի իմ գործընկերները դժվար կացության մեջ լինեն։ Մենք որոշեցինք եւ մեր որոշումը անցավ միաձայն հրաչի գլխավորությամբ, դուք երկուսը տանցնում եք հաջորդ։ Բրավո! Բրավո! Վայ։ Ապրե։ Սա առաջին անգամ է, որ երկու մասնակիցն էլ անցնում են հաջորդ փուլ։ Ուզենամ լսել ձեր զգացմունքերի մասին, Աննա, խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ, որ երկուսիս էլ շանս եք տվել առաջ անցնելու ու մեզ ավելի ցույց տալու։ Հուսով եմ, ձեզ չեմ հիասթափացնի մյուս փուլերում։ Վստահ ասում է Աննան,
Maxim. Eu sunt mega cam șnoracalucim. Ești ce șnoracă tu ești șnoracă, vor ca să-mi vor te amendev cum e că șat șat la viață. E cum e hoscov. Da. Nai vă zmea să-l vor zer hoscheră, pentru să știm motiv când tuneți, u acel e retam în lăsele de zniță. Aprec. Da, vă mulțumesc. Bravo! Aprec. Aprec. Ես Էդմոնդ Մեխակյան, Երևանից եմ, 28 տարեկան եմ, ամեն ինչ սկսվեց երգի թատրոնից, երբ 8 տարեկան էի, ծնողներս չէին թույլ տալի, որպեսզի լինեի երգիչ, ցանկանում էի դառնալ երգիչ, բայց նրանք ավելի պատկերացնում էին ուրիշ մասնագիտության մեջ. Հեռուստատեսությունով ցույց տվեցին, որ երգի թատրոնը հայտարարում է ընդունելություն. Ես տեսա դա և ասացի, եթե դուք ինձ թույլ չտաք, որ գնամ, ես կփախնեմ, ու այդպես ընդունելությունը եղավ, գնացի ընդունելության և մասնակցեցի անցա. Դրանից հետո երգի թատրոնը սովորելուց հետո ընդունվեցի Մշակույթի պետական քոլեջ, դրանից հետո էլ Կոմիտասի համապետական կոնսերվատորիայի ջազ վոկալ բաժինը, որպես ջազ վոկալիստ։ Բացի երգերաշտությունը, ես 4 տարից առայել եմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորական ասամբլում, նաև երգերքոցին շատ առիթներ եղել է, որպեսի երգեմ, բայց այդ ժամանակ երգում էի հիմնականում զինվորական խրողտ երգեր, անսամբլը փակվեց և չկարողացա կտրվել բանակից և դարձա հրամանատար, այժմ ստորաբաժանման հրամանատար եմ, մասնակցում եմ պրոյեկտին նրա համար, որտև շատ ինձ հոգեհարազատ է, էստրադային ժանրում է ու աշխատում ես այստեղ պրոֆեսիոնալ մասնագետների հետ, երաժիշտների հետ ու էլի լիքը բան կա սովորելու։ Ողջույն Էդմոն։ Բարև ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ինչն է օգնելու ձեր ելույթին։ Ամենակարևորը պետք է չհուզվեմ, փորձում եմ կառավարեմ այդ ամեն ինչ։ Շատ լավ, եւ որքան բոլորս հասկացանք, որքանով հասկացանք, բավականին բարդ ու խոճուշ ճանապարհ եք բարբերաբար անցել ու անդադ վերադառնալով երգին։ Ինչ է ձեզ համար երգը։ Ապրելու միջոց։ Շատ հետաքրքիր է, մի հատ այնպես աշխարհ, որը որ անընդհատ ինչ էլ անում ես, գալիս ես դրա։ Ես ես հրաշալի ելույթ եմ մաղթում։ Շնորհակալ եմ շատ։ Ես Էդմոնի ընկերներից եմ, մանկության տարիներից իրարդ ենք սովորել։ Ես ու Էդմոնը դեռ 10 տարի եւ ավել, Նաձես Դասարքսյանի, Արթուր Գրիգորիչի հետ ծաներից ենք եղել երկի պետական թատրոնում ու այսօր էլ, քանի որ մասնակցում էի, Էդմոն ասաց՝ գծած ինչու՞ է։ Օրվա վերջին մասնակիցը քիչ անց կներկայանա արդեն իր երգով։ Սպասում ենք։ Ես Լիլիան Շահբազյանն եմ, 22 տարեկան, սովորում եմ Երևանի պետական կոնսերվատորիայի 3-րդ կուրսում։ Արդեն 15 տարի կարելի ասել երգում եմ, ինչ երաժշտության մեջ եմ։ Ինձ համար երաժշտությունը կյանք է, այսինքն ես չեմ պատկերացնում ինձ առանց երաժշտության։ Ես տարիներ շարունակ երգել եմ դասական վոկալ, այսինքն օպերային ժանրում եմ երգել, ու շատ քչերին է դա հայտնի։ Ու հետո ձայնային խնդիրներ ունենալուց հետո այդ ժանրում հասունացման շրջանում ունեցա մեծ տրավմա, որը ինձ համար շատ հետք թողեց իմ կյանքում։ Ճիշտ ասած, այդ տրավմաներից հետո ես իմ առաջ դրել եմ, որ երբեք մրցույթի չեմ մասնակցելու, որովհետև տենց հոգեվիճակ ունեցող մարդու համար արդեն դժվար է գնալ ինչ-որտեղ եւ պատրաստ լինել, որ շատ հեշտությամբ կարա դուրս գա, թեկուզ հենց առաջի փուլից, որովհետեւ դու չես կարող գուշակել ովքեր են քեզ հետ մրցակից մարդիկ։ Եկավ մի փուլ իմ կյանքում, որ ես զգացի, որ պատրաստ եմ հաղթահարեմ դա, ու նույնիսկ եթե դուրս էլ մնամ, իմ կյանքում դա շատ մեծ բան չի փոխի, ես ուղղակի մի քիչ կհանդարտվեմ ու կպատրաստվեմ մեկ այլ ինչ-որ հաղորդման կամ մի ուրիշ քայլ կանեմ առաջ գնալու համար։
Ողջույն Լիլիան ջան։ Վերջին մասնակիցն եք մեր այսօրվա։ Այո։ Ասացիք, որ ձեզ համար կտրականապես փակ է եղել մրցույթներին մասնակցելու միտքը, բայց եկել եք։ Այո, այդպես էլ կա, բայց այս անգամի մեջ ուժ եմ գտել, որպեսզի արդեն մրցույթային ձևաչափով ներկանամ, համերգներ շատ կան, շատ են եղել, բայց որպես այդպես պատրաստ չեմ եղել մրցույթի, բայց այսօր ինձ թվում է մի քիչ ավելի հոգեպես պատրաստ եմ արդեն։ Եվ անկախ արդյունքից միևնույնն է շարունակելու եք երգել, ձգտել մեծ բեմերին։ Այո։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում անկախ Շնորհակալ եմ Շատանի ջան։ Ամուս Դավիթը, ես Լիլյանի ամուսինն եմ։ Ես Լաուրան եմ, Լիլյանի քույրն եմ։ Հիմա ես լարված եմ, ճիշտ ասած, դրա համար չգիտեմ, չեմ կարողանում խոսել, ես իր առաջին սենց մրցույթն ա, որ ինքը մասնակցելու ա, ու այդպես հիմա լարված սպասում ենք, տեսնենք ոնց ա ելույթ ունենալու։ Ես սպասում ինձ ուժեղ կերպիս լարված էին շատ։ Առանց Էդմոնի մենք արդիքներ լսել չենք կարող, այդ իսկ պատճառով Էդմոնին հրավիրում ենք այստեղ, բեմ, խնդրեմ։ Խորենի կարծիքն եմ ուզում լսել այս պահին, Խորեն, ինչ կասեք ելույթների մասին։ Շնորհակալություն այս գեղեցիկ համերգային օրվա համար և եզրափակվեց այս երկու գեղեցիկ երգով, ես ձեզ շատ շնորհակալ եմ, որովհետև մի պահ ես կարծես մոռացա, որ այստեղ նստած պետք է ընտրություն կատարեմ, այլ նստած ուղղակի ուն կնդրում է երկու գեղեցիկ երգ, երկու շատ լավ կատարում, ես ձեզ շնորհակալ եմ, ապրեք։ Շնորհակալ եմ։ Հակիրճ և բովանդակալից էր, Խորենը, Սոնա Ռուբենյան։ Ես էլ նույն բանը կարող եմ ասել, շնորհավորում եմ ձեզ երկուսիդ էլ, շատ գեղեցիկ երգեր էի կընտրել ու շատ գեղեցիկ կատարումներ, ձեր հետաքրքիր յուրօրինակ տեմբրով ու ձայնով, շնորհավորում եմ ձեզ երկուսիդ էլ։ Արադ Որոսյան։ Շնորհավորում եմ ձեզ նույնպես, ինձ հետաքրքրեց Լիլյան ջան, ինչի համար իրես երգ ընտրել։ Այս երգը ունի, ում համար որ երգում եմ, հա, ունի իմաստ, շատ հարազատ մարդու համար, դա ոնց որ սիրո պատմություն չի, բայց ես այդ երգը կատարելուց իրան եմ հիշում, պատկերացնում ու կարոտում։ Ես զգացի դա,
Edmond ջան, Ramon Hatar ջան, չգիտեմ։ Այսօր քեզ ծնողները չէին թողում զբաղվել երկով, չէին, ինչ էին ուզում դառնալ։ Բժիշկ։ Ահա, ավելի լավ անեն ուզում փաստը։ Նույն բանը իմ մոտ ա եղել, իդա։ Բայց փաստը ես քեզ շատ լավ հասկանում։ Դու երաժշտական բժիշկ դարձար։ Նորմալ է նախագծում։ 14 տարի չի ընդունում այդ փաստը։ Չի ընդունում։ Վայլե։ Էդմոն ջան, քեզ եմ շնորհակալ մեր ընկերոջ երկընտրելու համար, Հայկոյի, որ կատարում էր։ Էլի հետաքրքիր մոտեցում էր, հետաքրքիր կատարում, շնորհակալ ենք։ Գիտեք, չգրված օրենք է մեր նախագծում, երբ ժյուրի անդամները միաժամանակ սեղմում են կոճակները։ Եվ հիմա հասունացավ հենց այդ պահը։ Խորեն Լևոնյան, Սոնա Ռուբենյան և Արադ Թորոսյան։ Երեք, երկու, մեկ, ձեր ընտրությունը։ Էդմոն անցնում է հաջորդ փուլ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհավորում ենք Էդմոնին։ Ես եմ մոտենա Լիլիանին։ Լիլիան, դու գիտես, չանստողը միշտ ասում է իր խոսքը։ Խնդրեմ, ուղղակի ուզում լինել կողքիդ, ինչ կասես։ Հուսանք կհանդիպենք հետո։ Անպայման, ապրեմ։ Անպայման։ Լիլիան, Իգնատիեվ Արնայ, խնդրեմ։ Մերսի։ Դա։ Ոչ կյանք հարչևում է, ոչ ինչ չի ավարտվում, շատ լավ արտիստներ հենց այսպես են սկսել։ Եվ այսպես, այս երեկո ելույթ ունեցավ երկերքոս նոր ձայներ համահայկական մրցույթի 5-րդ տասնյակը։ Ելույթների արդյունքում հաջորդ փուլ անցան հետևյալ մասնակիցներ. Շուշանիկ Թալասյան, Մարիամ Անտոնյան, Մերի Այվազյան, Աննա Գևորգյան, Մաքսիմ Գինո, Էդմոն Մեխակյան։ Նրանք համալրեցին մեր աղյուսակ։ Առաջիկա շաբաթների ընթացքում մենք կլսենք շատ հետաքրքիր և հաճելի նոր ձայներ։ Հետևեք ընթացքին։ Դե ինչ, արտիստ դառնալու ճանապարհը բարդ է, բայց մենք պատրաստ ենք լսելու նոր երիտասարդ ձայներ և պատրաստ ենք նրանց հետ լինել այս բարդ ճանապարհին։ Եթերում երկերքոց նոր ձայներ, երաժշտական մրցույթներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, այսօր այսքանը գնացք։ Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։